ենա որ ըստեղի հողերն էլ սա բան արենտով է մենք ուզում ենք սեպականացնենք սա ասումա ոնց ստի ոնց արարատի հողնան նույնն էլ ստեմ դե սեպականացնի դա դի ոնց անեն այն ամենը եթե սահմանամերձը ուրեմն թո բան անեն ինչ որ մի բանով օգնա օգտակար են մեր համար բայց մենք ստե ապրում ենք ու ապրելու ենք մենք կյանքում ոչ մտատրված ենք դուրս գանք ոչ էլ բան անենք հաշվի առնելով այդ դժվարությունները որոնք դուք հաղթահարում եք արդյոք բավարար ուշադրություն ստանում եք իշխանությունից ոչ մի ուշադրություն միջև առ այսօր էսա հարևանս թոասի մի լումայով կան 96 մինչև այսօր մի լումայով ոչ ոչ մի լումայ էլ ոչ էս մի քանի տարի է դրել է ռոռման ջրի 50% ու վերջ հարևաններով ունենք մի կտոր հող ամեն մեկս 2 հեկտար է 3 հա ինչ-վա ուզում ենք սեպականացնել չեն սեպականացնում Այսպեսի մի հարց էլ գներ են դրել որ այսօր սահմանին ապրող չի կարա այդ գնով այդ հողը ես արարատա ոնց դավալույա ոնց են մի գյուղերնա նույնն է ձերնա դե որ նույննա դավալույից ընդ մի հեկտար հող դուր այսքան որպես սահմանապահ գյուղ որևէ առավելություն չունի որևէ միայն ռոռոկման ջուրնա որ 50% է վերջ